Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Գնացել եմ պատերազմից հետո հաշմանդամ դարձած տղաների հետ։ Բայց ձեզ չեմ տան հետս երբեք։ Ինչի՞։ Որտե՞ղ դուք անհավատեք։ Իմ ու աստծո հարաբերությունների մեջ ինչ եք խառնում։ Ճան միջոցառումների հրավիրելու եք հապար հայրապետի, որովհետև նախկինի չէ։ Միջոցառումները։ Դուք կարող եք հարցնել կոնկրետ միջոցառումների վերաբերյալ։ Ես եմ մասնակցում։ Չէ, խոսքը ձեր մասին իշխանության մասին։ Ես էլ օրենսդիր իշխանության մասին եմ, ստացել ենք հրավեր եւ մասնակցում ենք։ Հարցի կոնտեքստը լավ չեմ հասկանում։ Այս մասնակցությունը արդյոք եկեք մասնակցել ոչ, այս մասնակցությունը քայլ է մասնակցելու մյուր օրենսդրության առողջության։ Եթե նայած ինչ նկատի ունեք հաշտեցում ասելով, եթե նկատի ունեք, որ քաղաքական գործունեություն է ծավալում եկեղեցին եւ այդ առումով հակասության մեջ է իշխանության հետ, չեմ կարծում, որ այդ առումով որևէ բան է փոխվել։ Դե Գարնիկ Դանիելյանը չէր ասում, ես այդ մասով Գարնիկ Դանիելյանի հետ համաձայն եմ։ Հայաստանի նախկին նախագահները ասում էր, դուք եկեղեցին քաղաքականությամբ զբաղվում, բայց ի՞նչ անում։ Եվ ես չեմ հանդգնի հակասել պարոն Դանիելյանին, կարծում եմ նա ճիշտ է ասում։ Բայց Ժողովուրդ ջան, լավ, հիմա բայց Նիկոլ Փաշինյանը, որ մասնակցելու է վաղբերաուծման առողջությանը, դա արդեն թվել, որ Հայաստանի երկու նախկին նախագահներ Սարգսյան Ռոբերտ Քոչյան այդ արդյունքը տարածել, ասել են, քանի որ դավաճան կառավարության ներկայացուցիչը այնտեղ ալինելու մենք այստեղ չենք կարող։ Դե տեսնում եք, դա նշանակում է, որ եւս մեկ լավ բան է դա։